Շարունակում ենք ընդմիջված ցուցը։ Հաջորդ գրանցված աջակამավորն է Թագուի Թովմասյանը, համեցեք Տիկին Թովմասյան կենտրոնական ամբիոնի մոտ, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ես ելույթս կկառուցեմ բացառապես մարզային խնդիրների վերաբերյալ եւ պիտի ներողություն խնդրեմ քննարկվող թեմային չառանջվելու համար, որովհետեւ այս պահին մեր մարզարում կան ավելի շատ կարևոր հարցեր, կան ներողություն եմ խնդրում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի տեխնազույի հարցը քննարկել այս օրերին։ Խոսքս առաջին հերթին ուզում եմ Ողալ Պաշտական կառավարման եւ ընդհակառակվածների նախարության ինտակայության ուղված մի շարք հնդիրների կարգավորմանը։ Ես պատգամավոր դառնալու Օրվանից խորթան մտնելու Օրվանից Հաչախպյուրին եւ Նորակերտ համայնքների ներհամայնքային ավտոճանապարհների հարցը բարձացրել եմ բաց միջ օրəs այդ հարցը այդպես էլ լուծում չստացավ եւ գյուղերի միջ ճանապարները ներհամայնքային միջօրəs շարունակվում են մնալ նույն տխուր եւ ոչ բարվոք վիճակում։ Կախաղակն մեծ մասրիկ միջհամայնքային ճանապարները եւս տապետը հայտնարվել է, այսինքն ինձ գրավոր տեղեկանք տրվել է, տրվեց, որ 2022 միջնաժամկետ ծախսած ծախսային ծրագրում է ներառվել, բայց դարձյալ որևէ տեղաշարժ դեռ իրավական առումով գույություն չունի։ Ա ուզում եմ նաև խոսել խաչախպիրի ջրամբարի խնդրի մասին։ Խաչախպիրի ջրամբարը սնում ուսում է 3 ամաինքներ, որոնք որ ըստայցյան չունեն այլ Ջերի Ստանուցման Աղբյուր եւ այդ ժամանակը գտնվում է Փլուզման Եզրին։ Մի քանի անգամ նույնիսկ ամբյոնից են բարձացնել հարցը։ Վերջի անգամ տարածքային կառավարման նախարին եմ հարցս ուղղել եւ ասաց, որ ֆինանսական բավարար միջոցներ դեռ չեն գտնվել, բայց ինքը հետամուտ կլինի, որ ծրագիրը մեկնարկի հիմնանորոգման կամ նորոգման, բայց ոչ այժմ, որով է տեղաշարժ այս գործում եւս չկա։ Գերակարում մեկ արտեզյան ջրամբարի հրատապ քնննել կա։ Մարտիկ ասում են, որ ա, այդ դեպքում մշակվող 14 հեկտար հողատարածքը կարող են երապատկել, եթե ապահովեն ջրերի քննtilde։ Բայց այս հարցնэл դեռ չի լուծվի։ Վարդենիկ համայնքում կողողաջրերի զտման կայանի անհրաժեշտություն կա, որի մասով ես ինձ բոլոր դրություններին դրական պատասխան չեմ ստացել եւ արցածված հարցը ոչ օրս չի ստացել իր լուծումը կ аварий ակնալը ճի մասին ակնալըջին հարագից դյուղերի դաշտերի ворокման քննիը շարունակում է չլուծված մնալ քանի որ ջրարբիացման համակի ջրահավազան ավազանից ջրահավաք ավազանից նոր ջրագծի կառուցում ըստայցյան նախատեսված չէ թեև այն անվտանգաշրջությունն շատ մեծ է եւ տնտեսական նախարությունը եւ մյուս բյուրոկրատեշությունները այս առումով цаվոք սրտի տվել են մերժողական պատասխաններ եւ ուզում եմ ասել, որ այդտեղ կան բազմաթիվ հողատարածքներ, որոնք կարող էին դառնալ ջրովի, բայց խնդիրը կառկավորված չէ եւ այդ հողատարածքները գravelիջ չեն, ոստի չեն չեն, չեն խնանվում եւ չեն օգտագործվում որպես ցանկատարածություն։ Նորակերտի ջրամբարի խնդրի մասին կուզենայի խոսել։ Գեղարքունիքի մարսպետի պատասխան հանգրվության մեջ ներկայացվել է իմ բոլոր բարձացված խնդիրները, բայց ըստ էության այդ առումով էլ որևէ տեղաշարժ չկա եւ ջրամբարի խնդիրը չի կարկավորվում։ Ինչպես ինչպես նաեւ սելաֆատարի հարցը, որ ես մի քանի անգամ բարձացնել եմ գրավոր ըստ բանավոր, բայց սելաֆատարի հարցն էլ չի կարկավորվում։ Ամեն անգամ ասվում է, որ հաջորդ տարվա ծրագրում է ներառվելու, բայց հաջորդ տարվա ծրագրում էլ չի ներառվում եւ մարտիկ ովք նությամբ զբաղվում են գոտանտեսությամբ եւ իրենց ցանկատարածությունները ամեն անգամ մշակում են ու հույս են փայփայում, որ պիտի բերք ստանան, որևէ ջր հերերի պարագայում ից դալինում է տալվամեջ մի քանի անգամք, քանի որ սելաֆատները չեն մաքրվում, մարդկանց բերքը ուղակի կորում, այսինքն մարդիկ ամբողջ տարին աշխատում են, չարչարվում են, բայց բերքը կորում է անկախ իրենց կամքից կوزանային խոսել նաև ծովակի քարաթապման հայտի քննի մասին, շատ եմ խոսել այդ մասին, նախին բոլոր արտակարգ արդակ, իրավիճակների նախարարներին բարձացանել եմ հարցը, մի քանի տներ ուղակի գտնվում են ծայրահեղ ծանր եւ վտանգավոր իրավիճակում, ամենափահի կարող է քարաթապման process-ը սկսվել եւ մարտիք ուղակի չգիտեն, ապրել այդ տներում թե ո՞չ։ Ինչ հիմա, որովեգեր հարցը չի կարգավորվել ֆինանսավորման ծրագիրը նախագիծ է, է շրջանառվում, ինչ որ հաշվարկներ են արվում, գործընթացը թվում է թե տեղի շարժվում է շարժվում, հիմա պիտի կարգավորվի, բայց անցնող 3 տարիների ընթացքում դեռ այդ հարցը որովևէ կարգավորում չի ստացել եւ մարտիկ շարունակում են վախով ապրել իրենց բնակարաններում։ Ա կուզենային նաև լճաշեն Սևանթերակղզիջ եմուղու կառուցման մասին խոսել, շատ գեղեցիկ ծրագիր է, շատ հավաքնոտ, բայց դա պետք է իրականացվի այնպիսի մեթոդներով, որ որևէ քաղաքացի, որևէ տնտեսվարող սուբյեկտ այս սոցիալական ծանր եւ լարված իրավիճակում չզգա իր վրա այդ դժվարությունը որովհետեւ եթե մենք ուղակի դնում ենք ու մարդկանց ունեցվածքը ինչքան էլ որ ապորինի շինությունների դեմ պայքարի շրջանակում դնում եւ քանդում ենք մենք պիտի մարդկանց հետ խոսելով անենք մենք պիտի մարդկանց բացատրելով անենք եւ մարդկանց ասենք որ դուք եթե այստեղ ձեր որևէ օբյեկտ քանդվում է ապա այ� դրա համար տալտրվելու է լրացուցիչ տեղ լրացուցիչ հոգատարությունը ցուցաբերվելու որպեսի մարդիկ կարողանան իրենց հետագա կեցության հարցերը ապահովել եւ միայն ասել, որ այսքան ապօրինի շինություն կա պետք է մաքրել, դրանք պետք է արվեն մարդու իրավունքների եւ մարզային բնակիչների սոցիալական խնդիրներ լրացուցիչ չտանրաբեռնելու գնով, իսկ որ պետք է աշխատել անցնող 3 տարիների ընթացքում մենք *}\text{վոսկեյ ժամանակը}, կարելի ասել արդեն ծացենք թողել։ Ոնց այն հոսել արևիկ մանկապարտեզի մասին Վարդենիս քաղաքի որ ես այդքան տարբեր գրատեշցություններից խնդրել եմ առաջարկել որ վերանորոգման դեպքում հնարավորություն ստան, ստանձնեմ տարբեր գերատեշցություններ, ամեն մեկը մի բանով օգնի եւ նույնիսկ բարեգործական հիմնադրամներին եմ դիմել, որ որովե հարցով իրենք եւս աջակցեն։ Իդեպ այդ մանկապարտեզում նայ վես եմ հաճախել, բայց մանկապարտեզը հիմա գտնվում է 4 պատի փլուզման եզրին, որովե հեռանը կար բնականաբար չի կարող այդտեղ դրական տեսանելի լինել եւ ստացվում է, որ այս հարցնել տեղից չի շարժվում եւ շարունակում է մնալ կանտված այն մանկապարտեզը որտեղ ես հաճախել եմ։ Կուզենայի խոսել նաև շրջակա միջավայրի նախարարության տիրույթում մի քանի հարցերից՝ Սևան ազգային պարկի տարածքում եւ դրանից դուրս մարդկանց սեփականության վկայականների խնդրի մասին։ Կան մարդիկ, ըստ որում նրանք հարյուրավոր են, ովքեր որ ունեն բնակարաններ եւ այդ բնակարանները 30-40 տարի իրենք զբաղեցնում են եւ այդ բնակարանները Չունեն սեփականության վկայականներ։ Չունեն, քանի որ ազգային պարկը չի համաձայնվում նրանց տալ սեփականության վկայական, ասելով որ դա հատուկ պահպանվող տարածք է, բայց մյուս կողմից որովեի որովեի կերպ չի լուծվում։ Այսինքն մարդիկ ունեն սեփականություն, բայց Չունա սեփականության իրավունք հաստատված իրավաբանորեն ձևակերպված։ Սա լուրջ խնդիր է եւ մեր մարզում այսպիսի բնակիճները շատ շատ են։ Ինչպես նաեւ Սեվանի ափամերտների եւ հողատարածքների ճրածացման խնդրի մասին կուզենայի խոսել, կառավարությունից ամեն անգամ հավաստիացնում են որ քննքը կարգավորում են կարգավորվում է, բայց ցանկացած մարդ, ով անցնում է մեր հատվածով, ոչինչ վարթենիս, Սեվանելիջիափով, տեսնում է ոչ միայն ջրասույզ լինող ավտոճանապարներ, որը էս գավառի կողմից մի փոքր հիմա ծксеլ են շինարություն, բայց վարթենիսի հատվածում ոչինչ չի արվում, եւ դրան գումարած կան տներ, որոնք ջրասույզ են լինելու եւ այս առումով դեռ ով է բան չի շարվում տեղից եւ այն հայտարարությունները որ Սեվանալիճը առաջին անգամ էր պատմության մեջ բարձր ցուսանի շունի ջրի մակարդակը բարձացել է դրան պետք է նաեւ հետևեն այն հետեւանքների վերացումները որոնք մեզ դերելու են անդառնալի շատ հաճախ անդառնալի հետեւանքների Եվ կուզենային նաև առողջապահական համակարգից, որ հասցնեմ մի քանի խնդիր առանձնացնել։ Պարտենեսի հիվանդանոցի խնդիրը ադարձել է, որ Չիլի պատմությունը ես ամեն անգամ նույն բանը խոսում եմ, եւ որևէ տեղաշարժ չկա խնդրից։ մագտնվու, Մենք իմա գտնվում ենք արդեն սահմանամերձ գոտում եւ պատերազմական իրավիճակը նաեւ ցույց տվեց, որ Զին հոսպիտալին զուգահեռ քաղաքացական ամուր ուժեղ, կայացած եւ ղերհագեցած հիվանդանոց ունենալը ուղակի անhraժշտություն է մեզ համար, բայց այտառումով գրեթե ոչինչ ոչ չի արվում, գրեթե ոչինչ։ Եվ մեր հիվանդանոցը, ինչպես բուժանան կազմի համալրման տեսանկյունից, այնպես էլ շենքային պայմանների շարունակում է մնալ մեղմ ասած տխուր վիճակում։ Խաչագբյուր ղեաղքար համայնքների բուժակախ մանկաբարձական կեն, կենտրոնների խնդիրը եւս կա, եւ նախարարությունը խոստացել էր դեռ մի քանի տարի առաջ, որ արգիականացման հարցը կքննարկվի նոր ծրագրերի շրջանակում, բայց այդ բացնել ըստացյալ, մինչև հիմա լույսում չի ստացել։ Թերևս այս այսքանը ոչ մնան մյուս հարցերի կիսատ, հաջորդ ելույթի ժամանակ կաշխատեմ մարզային մեկ այլ խնդիրներ եւս բարձացնել եւ հույս այտնել, որ այս նախընտրական թոհու բոհի մեջ այսու ամենայնիվ մենք պիտի չմոռանանք որ մենք ունենք խնդիր եւ պարտավորություն Հայաստանի հանրապետության քաղաքացիների նկատմամբ եւ այդ պարտավորությունը պետք է իրացնենք մեկ ձեւով աշխատելով այն ինչ որ ես թվարկեցիք ցանկ բոլորը ոչ միայն մեր սուխ ֆինանսական միջոցների այլ հենց ճաշխատելու արդյունքի արձանագրում շնորհակալություն Շնորհակալություն դոկտոր Մասսյան